Եղարքունիքի մասնավորապես Կուտ գյուղի մարտական դիրքերի ուղությամբ սեպտեմբերի 28-ին ադրբեջանցիների կրակոցից հրազենային վիրավորում է ստացել շարքային Գառնիկ Աբրահամյանը։ Սեպտեմբերի 1-ին էլ Թշնամու դիպուկահարի կրակոցից զոհվել է Գեղամ Սահակյանը։ Սրանք եզակի դեպքեր չեն, ընդհանուր առմամբ նոյեմբերի 9-ի հրադադարից հետո ադրբեջանցիների կրակոցներից սպանվել է 10 զինծառայող։ Թշնամին տարբեր տրամաչափի զինատեսակներից կրակում է ոչ միայն մեր մարտական դիրքերի, այլև Վարդենիսի տարածաշրջանի սահմանապահ գյուղերի ուղությամբ։ Սրանք Թշնամու արձակած գնդակի հետքերն են, օգոստոսի 27-ին նրանք կրակահերթ են բացել այս տան ուղությամբ։ Ի դեպ, Կուտ գյուղում սա առաջին դեպքը չէ։ Բախտի բերման բաստվածի պահածով փրկվեցինք։ Տղայի սպաճանաղից տղի արանքով երկու հատ խփեց պատին։ Թուրքերն է, նեհա, սարի կլխի։ Սարի տակի մեր հայի վայեննիքն է։ Սարի վեր նստացում, դե նստաց, այն մեկին նստաց, այն մեկին նստաց։ Ես երեխին մի հատ թխկոց ալի մասմա, ոյ, եկան։ Պրոժեկտորը վառում է, գիշեր է, պարամոյի տան վրա։ Կոթում Թշնամու կրակոցներից վնասվել են նաև այլ տներ, քանդվել են տանիքներ, կոտրվել պատուհանների ապակիներ, բնակիչները հեռադիտակով մշտապես հետևում են Թշնամու շարժին, քանի որ ամեն րոպե կարող է նոր սադրանք լինել։ Սեփական գյուղում իրենց անպաշտպան են զգում։ Թշնամին պարբերաբար կրակահերթ է բացում նաև Սոտքի ոսկու հանքի ուղությամբ, այդ պատճառով էլ աշխատակիցները օրեր առաջ տարհանվել են։ Շաբաթվամեջ 2-3 անգամ մարդկանց ահաբեկում են, չեն թողում աշխատեն։ Կրակում են ուղիղ տների վրա և ուղիղ նշանառության տակ են։ Մարգուշկը կսաղ բուկլ, հարևան տղան ապեր է շիշերը կտել։ Լարվածություն բնականաբար կլինի, որտև խոսքը թուրքի մասին է խոսքը։ Սահմանապահ գյուղերի բնակիչների կյանքն էլ ավելի է բարդացել մայիսի 12-ից, երբ Թշնամին անարգել հատել է Հայաստանի պետական սահմանը ու հաստատվել։ Վերին շորժայի հատվածում ադրբեջանցիները մոտավորապես 400 մետր Կուտի ուղությամբ 2 կիլոմետր են առաջ եկել։ Բնակիչները պատմում են, թե ինչպես է Թշնամին հեշտ ու հանգիստ անցել սահմանը։ Հիմա էլ կեղծ քարտեզների վկայակոչմամբ ինժեներական աշխատանքներ է կատարում։ Թուրքերը հիմա համարում են իրենց սահմանը, այդ իրականում Հայաստանի Հանրապետության պետական սահմանն է։ Թուրքը եկել մտել մեր հողում 2 կիլոմետր ու կես դիրքերը դրե, ինքնա հաստատվե արդեն, որովհետև շինարարություն են անում։ Ուր է տրանս դեմարկացիան, ուր է սահմանագծումը։ Մենք չօգտագործեցինք նոյեմբերից մինչև մայիս ընկած ժամանակահատվածը, որպեսզի կարողանանք նորմալ կահավորենք սահմանները մեր իսկական պետական սահմանի վրա և թույլ չտանք, որ իրենք առաջ գան։ Եթե մի մարդ անգամ առաջ մեր սահմանը խախտում էր, բռնում, դատում էին, բայց հիմա մարդիկ սահմանը խախտել են, եկե ահաբեկում են, ոչ մի ուշադրություն չկա, ով է եկել, ասել ինչ ա եղել։ Անասնապահությամբ զբաղվող այս գյուղերում մարդիկ ապրուստի հնարավորությունն էլ են կորցրել, արոտավայրներն ու խոթարքներն այժմ կամ ադրբեջանցիների հսկողության տակ են կամ թիրախում։ Բանն այն է, որ երբ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Հայաստանը զիջեց քարվաճառը, տեղի արոտավայրերը անցան Թշնամուն, հիմա էլ հրկիզում են Վարդենիսի արոտավայրերը։ Մեկ օրում Կութում այրվել է 160 հեկտար տարածք, այդպես փորձում են մարդկանց մեջ խուճապ առաջացնել, որպեսզի հեռանան և սահմանապահ գյուղերը դատարկվեն։ Թուրքը բարիք են վարում, դեպի դաշտերը գլորելով, ամբողջ դաշտերը վարեց, հիմա անասուններին առացելու տեղ չունեն։ 2000 դրամով խոտ են գնում, անասունները էժան գներով մորթուն վաճառում են։ Կովերիս մի մաս արդեն 1200 դրամով միսը եկել մորթել տարել են։ Վարդենիսում իրավիճակը շարունակում է լարված մնալ, հատկապես հովիվների համար։ Ադրբեջանցի զինծառայողները փորձել են վերին շորժայում միկով և հորդքշել իրենց դիրքերը, ու երբ հովիվը փորձել է հետ բերել, կրակել են հովի և կենթանիների ուղությամբ։ Միջադեպ է գրանցվել նաև Կուտ գյուղում, Թշնամին կրակել է հովի ձիու ոտքին, ապա սպառնալիքով տարել 5 ընտանիքի 80 գլուխ խոշոր եղջերավոր կենթանի։ Գողանալը այն է, որ գիշեր կան գողանավեց ուրը ցերիկով, առանց վարանելու, առանց վախենալու տարան։ Խոշոր գլխականակ տանելուց հետո մի քանի անգամ էլի փորձել են Կուտում անասնագլխականակ տանել։ Ինչքան գազան հովիվ լինի, որ հովիվի ձյուն կրակածելն են 81 գլուխանասուն տարած, են հովիվը կարող է դեմերները կանգնի ու պաշտպանի։ Մինչև հիմա ոչ մի արձագանք, ոչ մի տեղից, ոչ մի հույս, ոչ փոխհատուցման մասին զրուցկա, 30 տարվա ստեղծած անասուններից հիմա զրկված։ Անասուն պահել է լի մեզ ձեր չի տալի, որովհետև հովիվը գիննա բարձնում, վախենում վերև տանի նորմալ արածացնի, անասունն էլ չի կարում կոնկրետ խոսքին անցած տարվա այս վիճակի համեմատ միշտ չկա վրեմ։ Համայնքի բնակիչները հողագործությամբ այլևս չեն կարողանում զբաղվել, քանի որ տրակտորիստներն ու կոմբայնավարները հրաժարվում են տվյալ տարածքներում վարուցանք անել։ Վախենում են մարդիկ, ասում քփեն, մենք չենք կարակա քու
արտը հնձենք։ Թուրքն դմանակել է դուքում էս խոտես բերում, մեծերքին զենք ու ծերքին յապա։ Եթե ուղջի։ Բնակիչներն ամենից շատ նեղ սրտում են, որ մենակ են մնացել իրենց խնդիրների հետ, սահմանին իրավիճակը ոչ մի կերպ չի հանգուցալուցվում։ Ավելին, պետական կառույցներից ոչ մի արձագանք ու հետևողականություն չեն նկատում։ Սոտք կուտ համայնքներում տրամադրությունները ճամփրուկային են։ Գյուղացիներն ասում են, որ արտագաղթն անխուսափելի է, սակայն կան ընտանիքներ, որոնք հասկանում են, լքելով տունը, թշնամուն ավելի սադրիչ գործողությունների առիթ կտան։ Քաղաքում ոչ մի պետություն չի գոյատևի։ Գյուղացին պետք է աշխատի, որ համ քաղաքացուն պահի, համ իրեն պահի։ Եթե մեր այս վերևի ընտանիքներս լքենք գյուղը, արդեն ստե մարդ չի ապրի, լրիվ կթողնենք գյուղը։ Ու մենք մեխանիկորը մեր գյուղը կհանձնենք մեր ճնամուն։ Տաթևիկ Աբրահամյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։